Anne. İyi. Alo. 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 He. Al. He. Ռուս Արմենի համարից է, բայց ինքը չէ։ Հետ Զանգյանի։ Անհասանելի է։ Ռուս Սպասյան։ Ռուսան, անհանգստացի։ Ռուսան Արմենը չէ, հայերեն չի խոսում։ Ռուս Ծավալ տանը։ Որ արմի ջան, ծավալ փոխեմ դարում։ Տեսակ որեք։ Հասմե ջոր գալու։ Գնացի քե։ Մի կան մեք, ծավալ։ Ես ուզում էր, որ այս հարսանիքը շարունակվի։ Անի գնա։ Պապ, տղերքը մեզնից պահանջում են, որ մենք ապրենք։ Ապրենք ու չկոտրվենք։ Մենք կոտրվելու իրավունք չունենք, լսում եք։ Այս տղերքը պահանջում եմ։ Արամս ուզում էր, որ իմ հարսանիքին պարեր։ Պարեք։ Պարեք։